երազանքը իրական լիներ։ Որ հիշում եմ Ֆելիքսն ու Գոհարիկը օրինական ամուսնացած են, ոնց որ գլխիս եռացրած խաշլամի ջուր լցնեն։ Ճիշտ ես, Կուկու ջան, իմ խաշլամի ջուրը։ Դու հələ Սարգսի քուրն ես, քեզ բան չի անի։ Էս պատմության մեջ քավության նոխազը ես եմ։ Ինձ են յոթ տուն բաժանելու, Կուկու ջան։ Էս ինչ պանիկա ա, չեմ հասկանում։ Երևի եթե Քիմ Քարդաշյանը իր Instagram-ի password-ը մոռանար, սենց չանհանգստանար, ոնց որ դուք։ Եթե Քիմ Քարդաշյանը իր password-ը մոռանար, շատ հեշտ կկարողանար վերականգնել։ Իսկ մենք էն ինչ որ եղել է, չենք կարող վերականգնել, Գոհարիկ։ Հորքուր ջան, որ ուզում ես իմանալ, ես շատ էլ ուրախ եմ, որ անկախ իմ կամքից ամուսնացել եմ Ֆելոյի հետ։ Ու հիմա ինքը գնացել է իր պապային պատմելու էս ամենի մասին։ Ես էլ սա կզանգեմ իմ պապային կասեմ։ Չանես տենց բան։ Ինչի՞ փեսա Մուշեղ։ Ես ուզում եմ Ֆելոյի հետ երջանիկ ապրել։ Իսկ ես ուղղակի ուզում եմ ապրեմ, Գոհարիկ, ուղղակի։